Պատերազմից ծննդատուն, որտեղ կյանքի շարունակությունն է։ Զինվորի տան տղաների մարտի 8-ի անակնկալը երեխայի ծնվելուն սպասող մայրիկների համար է։ Հինգ տարի սպասել է մայրանալուն և միանգամից երյակի մայրիկ է դառնալու։ Պատերազմը հաղթած տղաների անակնկալն էլ երապատկեց հուզմունքը։ Համ շփոթված ենք, համ ուրախ ենք։ Մարտի 8-ին ծննդատուն այցելելը տղաների ցանկությունն ու առաջարկությունն է եղել։ Ծիծաղում են այսպիսի մարտի 8 երբեք չեն ունեցել ու երբեք չեն մոռանա։ Հենց ծննդատանն են խոստանում երեխաներ ունենալ ու շատ։ Ամուսնացած չեմ, բայց պատրաստվում եմ ամուսնանալ։ Ամենաքիչը 4 երեխա իմ տունս լինի։ Ոսկես տալիս քիարն այսքան մարդ լսում այսքան ջանքես։ Անպայման ես ոսկ եմ տալի։ Ամուսնացած եմ, նախ դունեմ 3 երեխա, հլա լավերը հետևն են։ Ավելացնում է, մնում է վերջնական ապաքինվի, գնա տուն։ Տունը ջավախքում է, պատերազմի օրերին եկել էր հայրենիք, հայրենիքը պաշտպանելու։ Ամեն մի բալիկի, ամեն մի որ գիտենք դուս աշխարհ պիտի գա, եթե արդեն ավտոմատ ինքը կյանքը արդեն։ Զրույց ընդհատեցինք։ Ծնվեց ավետիքը 3 կիլոգրամ 156 գրամ։ Որը 46։ Տնարանի մուտքի մոտ փոքրիկի առաջին ճիչը լսելուն սպասում էին նաև հայրենիքի պաշտպանները։ Նորածին պաշտպանին բախտանքը մեկն է։ Մեծանա հայրենիքը զարգացնելու համար, պաշտպանելու կարիք էլ չլինի։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։